2020 թվականը երևի թե մեր ամբողջ դիտարկումների տարիների ամենալարված ու փորձություններով լի տարին էր։ Եվ դա պայմանավորված էր տարեսկզբից կորոնավիրուսի հետ կապված արտակարգ դրություն մտցնելով և այդ պայմաններում լրատվամիջոցների գործունեությունը սահմանափակելով, իսկ հետո արդեն սեպտեմբերի 27-ի Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմը լայնածավալ Արցախում և այդ գործողությունների ժամանակ լրատվամիջոցների գործունեության բազմաթիվ խոչընդոտները և բարդությունները, որոնք որ իհարկե իրենց ազդեցությունը թողեցին լրատվամիջոցների գործունեության վրա։ Պետք է ասել, որ երկու պարագայում էլ, թե արտակարգ դրության ժամանակ, թե ռազմական դրության ժամանակ կառավարությունը որոշումներ ընդունեց, որոնց բաղկացուցիչ մասը այդ սահմանափակումներն էին լրատվամիջոցների գործունեության, և մենք դեռ այն ժամանակ ասում ենք և հիմա պնդում ենք, որ այդ սահմանափակումները անհամաչափ էին կորոնավիրուսի հետ կապված ուրեմն լուսաբանումների առումով և չնպաստեցին իրենց նպատակների հասնելուն, և շատ ոչ հստակ էին պահանջները նաև ռազմական դրության ժամանակ, և ամենա մտահոգիչը նաև այն էր, որ այդ որոշումների կատարումը դրված էր ոստիկանության վրա, և հենց ոստիկանությունն էր որոշում, թե որ հոդվածը, որ հրապարակումը կարող է խուճապ առաջացնել և որը ոչ, և մենք ասում ենք և համոզված ենք դրանում, որ ոստիկանությունը ամենևին էլ այն մարմինը չէ, որը որ պետք է որոշի ինչ կարելի է հրապարակել և ինչ չի կարելի հրապարակել։ Եվ այդ ընթացքում պետք է ասել, որ փաստորեն ոստիկանության այդ ծանուցումները նույնպես տարակուսանք էին առաջացնում լրագրողական հանրության շրջանում, որովհետև որևէ լուրջ հիմնավորում չէր լինում, խոսքս կորոնավիրուսի հետ կապված արտակարգ դրության մասին է, բայց եթե այդ ընթացքում ոստիկանությունը ուղղակի ծանուցումներ էր ուղարկում և պահանջում էր հեռացնել հրապարակումները, իսկ եղել են դեպքեր, երբ այդ պահանջները չեն կատարվել, այնուամենայնիվ վարչական տուժ անժամանակ չէր կիրառվում, իսկ ռազմական դրության ժամանակ ես կարծում եմ մենք դեռ կանրադառնանք այդ օրերին և ավելի մանրամասն կվերլուծենք, ռազմական դրության ժամանակ արդեն ոչ միայն նախատեսվում էր այդ հրապարակումների հեռացում, այլ նաև ուրեմն տուժեր և տուգանքներ էին սահմանվել, և մենք հիշում ենք, որ 13 լրատվամիջոց, և դա արտացոլված է մեր զեկույցում, 15 լրատվամիջոց տուգանվել են 700 000 դրամի չափով, իսկ մեկ դեպքում նույնիսկ 1,500,000 դրամով, քանի որ այդ հրապարակումը չէր հեռացվել։ Կորոնավիրուսով պայմանավորված արտակարգ դրության ժամանակ ոստիկանությունը ուղարկել է 32 ծանուցում հրապարակումներ հեռացնելու վերաբերյալ։